ընդգրված չէ, հավար այս համագումարի նոր վարչությունը գումարի իր առաջին լիստը, որտեղ որոշումը կայացնի ազգային ժողովում ժառանգության մասնակցության բանաձևը, և այդ բանաձևը իհարկե դիտարկի նաև իմ խնդիրը, որովհետև ես ուզում եմ, որ վարչությունը ինչպես նախընտրական համամասնական ցուցակը որոշեց խորհրդին վայված լիստով կոլեգիալ հավաքական որոշման, նույնպես այս հարցը լուծի ոչ թե այս կամ այն տեխնարկուի պատգամավորի անհատական ցանկության, այլ նույն կոլեգիալ որոշման։ Ես կարծում եմ, որ վարչությունը մի քանի ժամից արդեն ձեր հարցի և նման հարագից այլ հարցերի պատասխանը ես հայտարարել եմ, որ մեր որոշումը տեղի կունենա հունիսի 2-ին և ոչ դրանից շուտ։ Ես ասել եմ այսօրվա ելույթի ընթացքում, որ հերթական անգամ ցավոք սրտի մեր համապետական ցավն ու ամոթն է, որ ունենք հերթական դեֆակտո խորհրդարանը, և այդ երկու բաղադրադարերը կողք կողքի դնելով կարող եք հասկանալ, թե ինչու մենք ներգա չենք և ինչու այսօր մեր որոշումը մի քանի ժամից ընդունել կոլեգիալ մարմնով և ձեզ կդերակացնեմ։ Հիմա ես հիմք կամ հնարավորություն եմ անհատական կարծիք պատահել։ Մորընդի վարչությունը այդ հարցը կքննարկի, և եթե ինքը հաղորդակից լինի նաև իմ առաջարկներին, որ ես փորձեցի կատարել այսօր իմ ելույթի միջոցով, մենք վերգուսակցական նոր ուժի գերբման ուղղությամբ քայլեր կկատարեն։ Ես չեմ կարծում, որ որևէ առանցին ուսակցություն իր տեխնազուն առաջադրելով կդառնա հաջողակ հաղթական այլընտրանք Հայաստանի ժողովրդի ես ասեմ հետևյալով, որ վարչությունը իր որոշումը կայացնի, յուրաքանչյուր գրանցված պատգամավոր իրավունք ունի նաև ես գրկում եմ այն ինչ ասացի դեմից, այն է, որ այդ հարցը, որ ես կարող էի որպես անհատ որոշել, անգամ որպես ուսակցության առաջության նախագահ, ես ցանկացել եմ, որ դա որոշվի հավաքական կոլեգիալ պատասխանատվության ինչպես է մեր որոշումը համամասնական ցուցակի ես նախընտրում եմ լրիվ ուրիշ տեխնատություն պաշտպանել։ Ես ողջունում եմ Հակիր Քայլը, որ ինքը միակը եղավ դիմելու ուսանողական դատարան, ամենակազմակերպված այդ առումով ինքը աշխատեց, անկախ մնացած այլ խնդիրների դարաձայնությունների, և կարծում եմ, որ թեև այնտեղ էլ ապացուցողական շեմերի խնդիր գար, ավելի կազմակերպված, ավելի համալիր խնդիր, աշխատելու խնդիր գար, որտեղ պետք է մասնակցեն նաև լրագրողները հետաքննական, բոլոր դեպքերում ես ողջունում եմ այդ քայլը, և կարծում եմ, որ ցույց է տալիս, որ քոնե այդ առումով ավելի կազմակերպված էին, քան չմնացած։